Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել ռուսաստանյան 10 լրատվական գործակալությանը։ Փաշինյանի կարծիքով ռուս խաղապահների ներկայությունն Արցախում չի սահմանափակվի 5 տարով։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղի շրջանում ռուս խաղապահների տեղակայումը քաղաքական համաձայնության հարց է, որին հասել են և որը ձևակերպված է ԵՌԱԿՕՄ հայտարարության մեջ։ Ներքաղաքական լարված իրավիճակի մասին հարցին Նիկոլ Փաշինյանը պատասխանել է. Ներքաղաքական լարվածություն կա, բայց ճշմարտությունն այն է, որ ընդդիմության կողմից հնչեցված կոչ լայն տարածում չգտան հայ հանրության շրջանում, և ես կարծում եմ, որ ժողովրդի կողմից ձևավորված իշխանության հարցը կարող է լուծվել միայն ժողովրդի կամարտահայտությամբ։ Ճշգրտող հարցին ժողովրդի կամարտահայտության ամենաժողովրդավարական ձևն ընտրություններն են, ինչպես է վերաբերվում դրան վարչապետը կոնկրետ պատասխան չի տվել, միայն հայտարարել է. Հիմա կառավարության կարևորագույն և առաջնահերթ խնդիրը պետք է դառնա Հայաստանի լիակատար կայունության և անվտանգության վերականգնումը։ Մենք բոլորս էլ գոհ չենք այն իրավիճակով, որը մեզ մոտ ձևավորվել է։ Մենք պետք է աշխատենք, որպեսզի իրավիճակն ավելի չվատթարացնենք, որպեսզի կայունացնենք և բարելավենք այն։ Հայասարակությունը համաձայն է նրա հետ, որ այն իրավիճակում, որում ստորագրվել է այդ փաստաթուղթը, ուրիշ իրական այլընտրանք չի եղել, որն ավելի լավը կլիներ մեզ համար։ Այսինքն, իմ կարծիքով և համոզմամբ, հայասարակության մեջ ստորագրված փաստաթղթի ըմբռնումը հենց այսպիսին է, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Այլ հարց է, որ մենք դեռ պետք է ամեն ինչ վերլուծենք, հասկանանք և պատասխանենք այն հարցերին, թե ինչու հենց այսպես տեղի ունեցավ և ինչու մենք հասանք այս իրավիճակին, նշել է նա։ В трехстороннем заявлении ничего не сказано о статусе Нагорного Карабаха. При этом вы ранее поясняли, что документ не предполагает содержательного решения карабахского вопроса. Таким образом, статус остается неопределенным. Каковы ваши подходы к вопросу о статусе Нагорного Карабаха в нынешних изменившихся условиях? Ну, вы знаете, фактически есть консенсус, по крайней мере, среди сопредседателей Минской группы ОБСЕ, и Армения согласна с этой точкой зрения, что переговорный процесс должен продолжиться в рамках сопредседательства Минской группы ОБСЕ, и те вопросы, которые не разрешены в совместное заявление, они должны стать предметом переговоров в рамках сопредседательства Минской группы ОБСЕ. И вы знаете позицию Армении по статусу Нагорного Карабаха, и наша позиция, конечно же, не изменилась. Անդրադառնալով տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային կապերը ապաշրջափակելուն, Փաշինյանը նշել է, մոտ ապագայում մենք պետք է կենտրոնանանք դրա վրա, որովհետև երբ խոսում ենք տնտեսական իրավիճակի կայունացման մասին, ոչ միայն Հայաստանում, այլև ողջ տարածաշրջանում պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկենք։ Այն քաղաքական պայմանավորվածությունը, որ կա տրանսպորտային հաղորդակցության ապաշրջափակման առումով, կարող է ելակետ դառնալ մեր տարածաշրջանում ոչ միայն տնտեսական իրավիճակի, այլև տնտեսական զարգացման ողջ տրամաբանության փոփոխության համար, և հուսով եմ, մեզ կհաջողվի կյանքի կոչել այն քաղաքական պայմանավորվածությունները, որոնք արձանագրված են համատեղ հայտարարության մեջ։ Մասնավորապես նկատի ունեմ տնտեսական ենթակառուցվածքների, երկաթգծերի, ճանապարհների ապաշրջափակումը, նշել է Հայաստանի վարչապետը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է հանդիպումները գործարար դաշտի ներկայացուցիչների հետ Հայաստանի տնտեսական ակտիվության ներդրումային միջավայրի վերականգնման հարցեր քննարկելու նպատակով։ Այսօր վարչապետը հանդիպել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Հարությունյանի, Գազպրոմ Արմենիա վարչության նախագահ գլխավոր տնօրեն Հրանտ Թադևոսյանի, Ռենշին շինարարական ներդրումային ընկերության գլխավոր տնօրեն Էդուարդ Մարությանի, Նուշիկյան ասոցիացիա ընկերության հիմնադիր նախագահ Գարեգին Նուշիկյանի հետ։ Քննարկվել են կառավարություն գործարար միջավայր կապի ամրապնդմանը, ներդրումային ծրագրերի շարունակականության ապահովմանը, տնտեսական լավատեսության վերականգնմանը վերաբերող հարցեր, ձեռք են բերվել կոնկրետ պայմանավորվածություններ։ Գործարար համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումները կկրեն շարունակական բնույթ։ Այսօր Արցախի հերոս Մոնթե Մելքոնյանի ծննդյան օրն է, նրա ղեկավարությամբ ազատագրված քարվաճառն այսօր պետք է հանձնվի Թշնամուն համաձայն ԵՌԱԿՕՄ հայտարարության։ Արցախում ռազմական գործողությունները դադարեցնելու մասին նոյեմբերի 10-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությամբ Ադրբեջանին քարվաճառը պետք է հանձնվեր դեռևս նոյեմբերի 15-ին, սակայն այն երկարաձգվել էր մինչև նոյեմբերի 25-ը։ Երեք հայկական զորքերի շարությունը դուրս է եկել քարվաճառից։ Զինադադարի կնքումից հետո քարվաճառի բնակիչները շտապել էին այդ կարճամկետում հասցնել իրենց զգույքը դուրս բերել, շատերն էլ այրել էին իրենց բնակարանները, իսկ քարավաճարի և դադիվանքի շրջակայքում տեղակայված են ռուս խաղապահները։
Ռուսական խաղաղապահ ստորաբաժանումները շարունակում են վերահսկել Լեռնային Ղարաբաղի տարածքում հրադադարի պահպանումը, ինչպես հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուս խաղաղապահները իրավիճակի շուրջօրյա մոնիթորինգ իրականացնում են 23 դիտակետի միջոցով, որոնցից 12-ը տեղակայված են պատասխանատվության գոտու հարավ, իսկ 11-ը պատասխանատվության գոտու հյուսիս հատվածում։ Նոյեմբերի 14-ից ռուս խաղաղապահներն ապահովել են Լեռնային Ղարաբաղի ավելի քան 11,000 բնակչի անվտանգ վերադարձը իրենց բնակավայրեր։ Նշվում է, որ խաղապահները առավելագույնս աջակցում են տեղական իշխանություններին խաղ կյանքը վերականգնելու հարցում։ Խաղապահ ուժերի ինժեներական ստորաբաժանումները օգնում են վերականգնել ճանապարհային շարժը, սոցիալական օբյեկտների և բնակելի տների էլեկտրամատակարարումը, ջրամատակարարումը, ջեռուցումը։ Ռուս խաղապահների պարեկային խմբերն ապահովում են հեռավոր բնակավայրեր, սննդամթերքի և առաջին անհրաժեշտության ապրանքներ տեղափոխող ավտոտրանսպորտի ուղեկցման աշխատանքները։ Ֆրանսիայի Սենատը այսօր նոյեմբերի 25-ին կքննարկի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտության մասին բանաձևը։ Քննարկումները կմեկնարկեն Երևանի ժամանակով 19:30-ից։ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ բանաձևի նախագիծը քննարկելու սենատորների պատրաստակամության մասին հաղորդել է ֆրանսիացի քաղաքագետ Բրունո Ռետայոն, ֆրանսիական խորհրդանի Վերին Պալատում Հանրապետականներ խմբակցության ղեկավարը։ Նախագիծը Ֆրանսիային առաջարկում է ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Միայն նման անկախությունը կարող է երկար ժամանակ պաշտպանել Լեռնային Ղարաբաղի բնակիչների իրավունքներն ու ազատությունը, ովքեր բախվել են Թուրքիայի իսլամական էքսպանսիոնիզմին, գրել են Ատվիթերի ռեջում։ Արցախի անկախության ճանաչման վերաբերյալ Ֆրանսիայի Սենատի բանաձևը, նշենք, իրավական պարտադիր ուժ չունի կառավարության համար։ Ռուսաստանը միակն է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահներից, որը ընդհանուր սահման ունի Հարավային Կովկասի հետ և այդ իսկ պատճառով հետաքրքրված է տարածաշրջանի կայունությամբ և խաղաղությամբ, ասել է Ադրբեջանի արտգործնախարարը ֆրանսիական Le Point պարբերականին։ Ջեհուն Բայրամովը նաև պնդել է, թե Մոսկվան անկասկած կարող է կարևոր դեր կատարել ստանձնած պարտավորությունների իրագործման հարցում։ Վերստին քննադատելով Ֆրանսիային իբրև թե Հայաստանի հանդեպ կողմնակալ վերաբերմունքի համար, Բայրամովն ասել է, թե ռուս խաղաղապահները Ադրբեջանի հրավերով են եկել, որպես ապահովեն նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության դրույթները։ Ավելի վաղ Միսկի խմբի համանախագահներ Ֆրանսիան և Միացյալ Նահանգները հայտարարել էին, որ համաձայնությունից տեղյակ չեն եղել և հիմա են ծանոթանում դրա մանրամասներին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախկին նախարար Արայիկ Հարությունյանը նշանակվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավոր խորհրդական։ Հարությունյանը նախարարի պաշտոնը զբաղեցնում էր 2018 թվականից և ազատվել էր նոյեմբերի 23-ին։ Այս տարվա հունվար-հոկտեմբերին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշը նվազել է 6.7%-ով։ Վիճակագրական կոմիտեի այսօրվա հրապարակած տեղեկատվության համաձայն հոկտեմբերին սեպտեմբերի համեմատ տածը նվազել է 4.9%-ով։ Հունվար-հոկտեմբերի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ անկում է գրանցվել շինարարության առևտրի ծառայությունների ոլորտներում, մասնավորապես շինարարության ոլորտի ցուցանիշները նվազել են 13.3, առևտրի շրջանառությունը 12.5, ծառայությունների ծավալը 12.8%-ով, արտաքին առևտրային շրջանառության ծավալները նվազել են 11.4%-ով, այդ թվում արտահանման ծավալները նվազել են 4.4%, իսկ ներմուծման ծավալները 14.9%-ով։ Նույն ժամանակահատվածում էլեկտրաէներգիայի արտադրությունը աճել է 1.7%, արդյունաբերական արտադրանքի ծավալը 0.5%-ով։ Հայաստանում միջին ամսական անվանական աշխատավարձի աճն այս տարվա հունվար-հոկտեմբերին կազմել է 4.3%, նույն ժամանակահատվածում գրանցվել է 0.9% գնաճ։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 1563-ով, հասնելով 129085-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 38 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 1969-ով, 3 իրականացվել է 4198 թեստավորում։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 2040-ի, եւս 513 վարակակիրս նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ի տվյալ Հայաստանում բուժվում է 25,619 մարդ։